կոլեգա Արտեմը լուրջ գանգրենայով դիմել է Իսկականից որ ու իրանք ամբողջ օրը սպասել են, երբ եմ ես մոտիկանալու, ասեմ, ես ոտքը կտրելու ենք։ Բայց ես համառորեն միշտ ասել եմ, ես ոտքը չենք կտրելու, չէ՞։ Բայց Արտեմ։ ձեր ուզածին հասավ վերջապես։ Այո։ Արդեն քանի ամիս է բուժվում ես, Արտեմ ջան։ Արդեն 3 ամիս 10 օր։ 10 չենք հաշվում։ Հա, 3 ամիս։ 3 ամսվա ընթացքում մենք կարողացանք այս արդյունքին հասնենք, Արտեմին միանշանակ տուն կճամփենք իրա երկու ոտքով, ինքը օգնության կարիք չի ունենալու տեղաշարժվելու եւ մի հաշվանդամ պակաս ենք ունենալու երկրում, որովհետեւ ամբողջ օրը աշխատել ենք իրա համար, ու ընդ որում դա միայն մեր շնորհքը չի, իրա տիկնոջ շնորհքն էլ է, որը կարող ես հիվանդին ուզես, որը ժամանակ չի խնայե, ամեն ինչով մեզ օգնել է, որ մենք կարողանանք այս արդյունքը ստանանք։ Ես ամեն առավոտ գործի գալուց իրա տիկինը իմ կաբինետի առաջ ա եղել, ինձ էլ տուն ա ճամփե։ Ինձ տանը այդքան լավ չեն դիմավորում, չեն ճամփում, ասեմ իմանաք։ Մենք ունեցել ենք երկու կողմի վերջույթների սնուցման զարկերակների կատաստրոֆա, Արմագեդոն։ Ու ստիպված էինք, որ աջ ոտքի համեմատաբար լավ զարկերակը, որը սարսափելի վատ զարկերակ էր, մենք սինթետիկ անատոմիական գոյացությունը ստանանք, որպեսզի դրանից մենք հնարավորությունը ստանանք արտաանատոմիական նոր անոթ ձևավորենք ձախ ոտքի համար։ Ու բավականին լավ արդյունք է ստացվել, իհարկե ինքը 1.5 ամիս է, որ զբաղվում ենք, այսինքն ճանապարհի եթե սկիզբները չի, արդեն կեսերն ենք հասել, բայց եւս 1 ամիս անց ես վստահեցնում եմ, որ նույն Արտեմի փուլում կլինի։ Օրինակ Արտեմը մաքսիմումը 10 օրից պլաստիկա պետք է արվի մաշկի փոխպատվաստում, մաքսիմում 10 օրից ինքը կլինի արդեն իրա գյուղում, իրա հարազատների հետ։